Այսօր մարդու իրավունքների միջազգային օրն է։ Ես Մարինան եմ Մալխասյան եւ իրավապաշտպան գործունեությամբ զբաղվում եմ մոտ 20 տարի արդեն, սկզբում որպես Հայաստանում ՄԱԿ-ի գրասենյակի ներկայացուցիչ, զբաղվել եմ մարդու իրավունքներով եւ աշխատել եմ բոլոր իրավապաշտպանների հետ, որոնք ներկայացնում են քաղհասարակությունը, եւ հիմա արդեն 5 տարի ինքս իմ որոշմամբ զբաղվում եմ արդեն որպես քաղհասարակության ներկայացուցիչ այդ գործունեությամբ, քանի որ համարում եմ, որ Հայաստանում քաղհասարակությունը անկում է ապրել, մենք այլևս չունենք այդ իրավապաշտպան քաղհասարակությունը, որը ունենք նախկինում եւ որը բարձրաձայնում էր մարդու իրավունքների խախտումների վերաբերյալ խնդիրները։ Հետևաբար պիտի ձևավորվի նոր քաղհասարակություն, որը իր վրա կվերցնի այդ դերը, եւ մենք ուրախ ենք, որ որոշակի բջիջներ արդեն ձևավորվում են։ Ես շատ կարևոր եմ համարում մի քանի բան, որի մասին ուզում եմ այսօր խոսել։ Ինչու ենք մենք այսօր խոսում մարդու իրավունքների միջազգային օրվա ընթացքում, պիտի խոսենք Հայաստանում աննախադեպ մարդու իրավունքների խախտումների մասին։ Ես որպես այդ ոլորտում աշխատած, մոտ 20 տարի աշխատած մարդ կարող եմ փաստել, որ երբևիցե այսքան վատ չի եղել մարդու իրավունքների իրավիճակը Հայաստանում, ինչպիսին մենք ունենք վերջին գրեթե 5 տարում, չեմ ասում 7, բայց 5 հաստատ։ Մենք դրան անդրադարձել ենք նաև այս տարվա սկզբում, երբ ներկայացրել ենք էլի այս թիմով եւ նաև մեզ միացել են մեր այլ իրավապաշտպան գործընկերներ, ներկայացրել ենք ՄԱԿ-ի մարդու իրավունքների համընդհանուր պարբերական դիտարկմանը, ներկայացրել ենք հասարակության զեկույց, համարելով, որ մենք պետք է այնտեղ բարձրաձայնենք այնպիսի խնդիրներ, որոնց մասին չեն խոսի այլոք, եւ դա այդպես էր, երբ որ մենք արդեն հետո ուսումնասիրեցինք մյուս բոլոր զեկույցները եւ հատկապես մարդու իրավունքների պաշտպանի զեկույցը։ Չորս կարևոր բան եմ ուզում նշել, սա որպես ինֆորմացիա նաև մեր հանրության համար, որ մարդու իրավունքները հիմնված են չորս սկզբունքի վրա։ Դա համընդհանրությունն է, անօտարելիությունը, ընդհանրապես չես կարող օտարել որևէ մարդուց իր իրավունքը։ Համընդհանրությունը նրա մասին է, որ անկախ ամեն ինչից, անկախ քաղաքացիությունից, ռասայից, սեռից, կրոնից եւ այլ կարգավիճակից, մարդու իրավունքները բնածին են, ծնման պահից, ծննդյան պահից դրանք տրվում են։ Անբաժանելիությունը, այսինքն մարդու իրավունքների փոխկապակցությունը, եթե մեկ իրավունք խախտվում է, խախտվում են այլ իրավունքներ։ Դա շատ հստակ պետք է բոլորս գիտակցենք այսօրվա իրավիճակում, եւ մարդու իրավունքների փոխկապվածությունն ու փոխկախվածությունն ու փոխկապակցվածությունը։ Սա էլ է շատ կարևոր, եւ այստեղ ուզում եմ նշել, օրինակ, որ կրթության իրավունքը կարող է բարձրացնել աշխատանքի իրավունքը, իսկ խոսքի ազատությունը աջակցում է կառավարման մեջ մասնակցելու իրավունքին։ Խոսքի ազատությունը, որը կարելի ասել մասսայաբար հիմա ճնշված է Հայաստանում։ Մենք այսօր մեր զեկույցը պատրաստել ենք հետևյալ կերպ։ Ուրեմն, մեզ շատ է անհանգստացնում ոչ միայն մարդու իրավունքների խախտումները, այլ նաև թե ինչպես են դրան արձագանքում իրավապաշտպան համայնքը եւ հատկապես մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, որը կոչված է լինել անկախ կառույց, որը սակայն այդպիսին չէ վերջին տարիներին։ Մենք այս, այսպես ասած, ենթադրությունը ունենալով եւ դիտարկումները ունենալով ինչ ենք արել, ուրեմն մենք անդրադարձել ենք, հիմա ասեմ, ձեզ մոտ կան այդ նյութերը, ուզում եմ պարզապես իմանաք, որ անդրադարձել ենք 15 մարդու իրավունքների ոնց որ հիմնական ոլորտների՝ մտքի, խղճի, կրոնի ազատություն, արդար դատաքննության իրավունք, խաղաղ հավաքների ազատություն, խոշտանգումից զերծ մնալու իրավունք, իրավական պաշտպանության արդյունավետ միջոցի իրավունք, փաստաբանների հարկման խնդիրը եւ իրավական պաշտպանության հասանելիությունից մարդկանց զրկելու խնդրին ենք անդրադարձել, այսինքն կա իրավական պաշտպանության հասանելիության իրավունք։ Անդրադարձել ենք նաև միջազգային դատարաններից Ադրբեջանի դեմ բողոքների ետկանչման խնդրին, որը էլի իրավունքի ոլորտից է եւ որին նույնպես անդրադարձ չի եղել մարդու իրավունքների պաշտպանի կողմից։ Անդրադարձել ենք անձնական ընտանեկան կյանքը հարգելու իրավունքին, խտրականությունից զերծ մնալու, արտահայտվելու ազատության իրավունքին, աշխատանքի, սեփականության, կանանց եւ երեխաների։ Երբ մենք անդրադառնում ենք մտքի, խղճի եւ կրոնի ազատության իրավունքին, մենք նայել ենք բոլոր, օրինակ, 30 անգամ վարչապետի կողմից եղել են ֆեյսբուքյան գրառումներ, որոնք խախտել են հայ առաքելական եկեղեցու հետևորդների մտքի, խղճի եւ կրոնի ազատության իրավունքը։ Շատ կոպտորեն խախտել են եւ ներպետական օրենսդրությամբ եւ միջազգային պայմանագրերով։ Դրա մասին նույնպես բարձրաձայնել ենք։ Երբ խոսել ենք արդար դատաքննության իրավունքից, ուրեմն նայել ենք, թե ինչպես է խախտվել, օրինակ, սրբազանների գործով կամ 18 արդարների մասով արդար դատաքննության իրավունքը։ Նայել ենք նաև անհատական դեպքեր, օրինակ Սամվել Կարապետյանի դեպքը։ Դեպքերը շատ են, ես հիմա բոլորի մասին չեմ կարող խոսել, բայց մենք հետագայում զեկույցը երբ որ կհրապարակենք, բավականին մեծ է, այնտեղ դուք կտեսնեք այդպես հավաքագրված հատիկ առ հատիկ, մենք հավաքագրել ենք բոլոր օրերով տրված, հատուկ նշել ենք ամսաթվերով, երբ ինչ խախտումներ են տեղի ունեցել, խոշտանգման դեպքերի բոլոր դեպքերը մենք հատիկ առ հատիկ նշել ենք և ուսումնասիրել ենք շատ մանրամասն մարդու իրավունքների պաշտպանի էջը։ Ի դեպ ասեմ, որ երբ որ ես ինքս որպես իրավապաշտպան արձագանքում եմ մարդու իրավունքների պաշտպանի էջում դրված շատ ընդհանրական հայտարարություններին, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը ինձ բլոկել է, որպեսզի ես այլևս չկարողանամ դա ասել։ Իսկ իմ քննադատությունը եղել է շատ կառուցողական, պարզապես կոչ անելով հստակ լինել ավելի, և նաև պետք է ասեմ, որ երբ որ համընդհանուր պարբերական դիտարկման զեկույցն ենք ներկայացնում, և ես ինքս հենց մարդու իրավունքների պաշտպանին դիմեցի և ասացի, որ դուք ձեր զեկույցում խոշտանգման դեպքերին ընդհանրապես չեք անդրադարձել, դրանք բազմաթիվ են և նույնիսկ անվանական են, դուք պետք է դրանց մասին խոսեք, դա ձեր պարտավորությունն է, քանի որ մարդու իրավունքների պաշտպանը Հայաստանում նաև խոշտանգումների մասով ազգային մեխանիզմն է, այսպես ասած, այսինքն էլ ավելի մեծ պարտավորություն ունի այդ դեպքերի մասին խոսել։ Բայց ՄԱԿ-ին ներկայացված զեկույցում, այսինքն միջազգային կառույցներին ներկայացված զեկույցում չեն ներկայացվում դեպքեր խոշտանգումների հետ կապված, մասնավորապես Սամվել Վարդանյանի հետ կապված դեպքը և այլ խոշտանգման դեպքեր կապված նաև փաստաբանների հետ, որոնք տեղի են ունեցել, ոստիկանության կողմից ուժի կիրառումը և այլն, և այլն։ Ուրեմն, որպեսզի մեր ասածը հանկարծ սխալ չլինի կամ մենք, այսպես ասած, ինչ-որ բան բաց չթողնենք, հատիկ-հատիկ ուսումնասիրել ենք այդ օրերին տեղի ունեցած բոլոր հայտարարությունները։ Ուրեմն ինչու՞մ է խնդիրը, որ մարդու իրավունքների պաշտպանը միշտ անում է շատ ընդհանուր հայտարարություններ։ Եթե ուսումնասիրենք նաև հանրության արձագանքը այդ հայտարարությունների տակ, կտեսնենք, որ մարդիկ խնդրում են, կոչ են անում, որ հստակ եղեք, կամ ասեք ինչ եք անելու հետո։ Բոլոր հայտարարությունների ներքևում մարդու իրավունքների պաշտպանը հետո գրում է անպայման, որ այս խնդրին անդրադառնում եմ նաև տարեկան զեկույցում, լավ, բայց տարեկան զեկույցն էլ երբ ուսումնասիրում ես, դա այդպես չէ։ 1000 էջանոց տարեկան զեկույցում խոսք չկա խոշտանգումների դեպքերի մասին, խոսք չկա, ուրեմն հունիսի 12-ին լուսաձայնային նռնակների արձակման և դրա հետևանքով վիրավորումների մասին, և նմանատիպ շատ տարբեր կոպիտ խախտումների մասին որևիցե խոսք դու չես կարող գտնել մարդու իրավունքների պաշտպանի ոչ հայտարարություններում, ոչ զեկույցներում։ Ու սա շատ մեծ խնդիր է։ Եվ այս ընդհանրական հայտարարությունները անելուց հետո միշտ գրում է մարդու իրավունքների պաշտպանը, որ մենք կուսումնասիրենք գործը և հարկ եղած դեպքում մանրամասները կներկայացնենք, կամ մենք կհետևենք սրան և կտեղեկացնենք ելքի մասին։ Երբ ուսումնասիրում ես, որևիցե կերպ, որևիցե հաջորդ քայլ չկա ոչ միտեղ նշված, այսինքն դա պարզապես ընդհանուր ձևակերպումներ են։ Եթե մենք այսօր ունենք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, որը պարզապես ներկայացնում է գործող իշխանությունը, որևիցե կերպ չի անդրադառնում որևիցե խախտման, որևիցե պաշտոնյայի ակնհայտ, երբ որ կան տեսագրությունները, օրինակ Արթուր Չախոյանի դեպքով, հա, երբ Նոր Նորքում տեղի էր ունեցել այդ բանը, ծեծը։ Մարդու իրավունքների պաշտպանը էլի հայտարարություն է անում, որտեղ ասում է, որ մտահոգված է, ընդհանուր բռնությունը դատապարտում է, չի նշվում, թե ով է բռնություն կիրառել, բայց նաև շատ հետաքրքիր է, որ մարդու իրավունքների պաշտպանը անում է հետևյալ հայտարարությունը, իր հայտարարության մեջ այդպես մի տողով նշում է, որ այնուամենայնիվ կոչ է անում զերծ մնալ ատելություն և բռնություն հրահրող արտահայտություններից։ Սա մոտավորապես այն է, երբ եթե որևիցե ոտնձգություն է տեղի ունենում ինչ որ մարդու հանդեպ կամ կնոջ հանդեպ, որ ասում են՝ դե կինն է մեղավոր, որովհետև շատ վառ շրթներ էր քսել, օրինակ, և հրահրել էր այդ գործողությունը։ Սա մոտավորապես դա է, այսինքն դու չես կարող դատապարտել բռնությունը, բայց միևնույն ժամանակ ասել, որ մի հրահրեք բռնության, իսկ ինչ էր արել Արթուր Չախոյանը, ընդամենը ազատ խոսքի իրավունքով բարձրաձայնել էր, որպես, այսպես ասած, ժողովրդավար երկիր, բարձրաձայնել է կառավարման մեջ տեղի ունեցող խնդիրները, կոռուպցիոն խնդիրները և այլն, որի իրավունքը ինքը ունի, նաև ունի պարտավորություն, որովհետև պարտավորությունների մասին հիմա եթե խոսենք, դրանք շատ են։ Ի դեպ, նաև ուզում եմ ասել, որ ցանկացած պետություն, ՄԱԿ-ի անդամ պետություն ունի պոզիտիվ պարտավորություն։ Ինչ է դա նշանակում, որ ի սկզբանե ցանկացած կառավարություն կոչված է պաշտպանել եւ խթանել մարդու իրավունքների պաշտպանությունը բոլոր միջոցներով իր բոլոր քաղաքացիների կամ իր երկրի տարածքում հայտնված մարդկանց։ Սա շատ հստակ պետք է ֆիքսենք, որպեսզի հասկանանք այսօրվա լրիվ հակառակ գործընթացը, հա, կառավարության կողմից, այսպես ասած, որդեգրած։ Մի շատ կարևոր բան էլ, հարցեր եմ ուզում անդրադառնալ, որ ուրեմն լինելով ընդհանրական բոլոր հայտարարություններում, ուզում եմ ձեզ համար ուղղակի ընթերցել այս հատվածը, որ սեպտեմբերի 27-ին, 25 թվականին Մարդու իրավունքների պաշտպանը անդրադարձել է 44-օրյա պատերազմին, որտեղ այն անվանում է մարտական գործողություններ։ Ես ուզում եմ անպայման այս կարճ հատվածը կարդալ։ 44-օրյա մարտական գործողությունների օրերին եւ դրանից հետո տեղի ունեցած մարդու իրավունքների զանգվածային խախտումները, այսինքն չենք հասկանում ով է խախտելու իրավունքները, այստեղ չի նշվում, որ ինչ է տեղի ունեցել, ինչքան կորուստ ունենք եւ այլն, խոր հետք են թողել հազարավոր մարդկանց ճակատագրերի վրա։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը վերահաստատում է իր հանձնառությունը մանդատի բոլոր գործիքակազմերով հետևողականորեն պաշտպանելու պատերազմի ազդեցությունը կրած անձանց եւ ընտանիքների իրավունքները որպես կարևոր նպատակ ունենալով մարդու իրավունքների գերակայության, արժանապատիվ կյանքի, խաղաղ եւ անվտանգ ապագայի երաշխավորումը։ Դե նարատիվը պարզ է, բայց ընդհանրապես էլի որևիցե հստակություն չկա։ Եվ այսպես մենք անդրադարձել ենք բոլոր հայտարարություններին, բոլոր դեպքերի հետ կապված։ Դուք հետագայում ձեզ մոտ կտեսնեք բոլոր ոլորտների իրավունքների։ Մենք շարունակում ենք այդ աշխատանքը, քանի որ այդ աշխատանքը շատ ժամանակատար է, քանի որ մենք ժամանակագրորեն ենք անդրադառնում ամեն դեպքի։ Եվ նաև ուզում եմ ասել, որ ուսումնասիրել ենք նաև մարդու իրավունքների պաշտպանի բոլոր հարցազրույցները, հատ առ հատ նստել ենք, նայել ենք ճեպազրույցները, հարցազրույցները, որ հանկարծ, եթե որևիցե խնդրի անդրադառնում է, հստակ ձևակերպում է տալիս, մենք հանկարծ դա բաց չթողնենք։ Չկա այդպիսի բան։ Բոլոր հարցազրույցները ընդհանրական են, ամեն ինչի եւ ոչինչի մասին են, նույն տենց կենաց են կարելի ասել բոլոր հարցազրույցները։ Ու նաև մի կարևոր բան եմ ուզում ասել, որ բոլոր տեղերում, որտեղ հարցը ուղղվում է մարդու իրավունքների պաշտպանին, արդյոք կան քաղբանտարկյալներ, իհարկե այդ հարցը շրջանցվում է եւ որևիցե կերպ պատասխան դրան չկա, այսինքն ենթադրում ենք, որ համաձայն է, որ չկան, բայց մարդու իրավունքների տեսանկյունից որևիցե հստակ ձևակերպում, որևիցե անդրադարձ, որևիցե հետևողական աշխատանք մարդու իրավունքների պաշտպանի կողմից չկա բոլոր քաղաքական հնչեղություն ունեցող գործերին։ Այսինքն, եթե այստեղ իր տեսանկյունից մենք գործ ունենք, իսկ մենք գործ ունենք շատ բազմաթիվ մարդու իրավունքների խախտումների հետ, եթե մի կողմ դնենք քաղաքական պատվերները, գոնե այդ առումով պիտի անդրադառնա, բայց քանի որ դա ինքը գիտի, որ դա քաղաքական պատվեր է, բայց դրա մասին չի խոսում, չի էլ անդրադառնում այդ գործերին, այսինքն հստակ որևիցե ձևով չի զբաղվում այդ մարդկանց իրավունքների պաշտպանությամբ։ Հա, հայտարարություններում նշում է, որ մենք գնացինք, խումբ ուղարկեցինք, գնացինք, հանդիպեցինք Սամվել Կարապետյանին։ Ինչ եղավ, հետո ինչ արեցիք, պաշտպանեցիք, չպաշտպանեցիք, ինչու չեք խոսում դրա մասին անընդհատ, մի խոսքով որևիցե նախադասություն դրա մասին չեք գտնի։ Ընդհանուր երևի թե այսքանը, որովհետև շատ-շատ բան կա ասելու, բայց հետո հարցերով կանդրադառնանք։ Շնորհակալություն։